Փակ ա եղել։ Էս կողմերը չի եկել։ Մենք երեխա չենք տեսել էս կողմերը։ Երեխա կարող քայլած եկած լինեն, էլի։ Դուք ճանաչում եք այդ ընտանիքին, Տիգրանի ընտանիքին, այդ փոքրիկի, որը կորել է։ Մենք որ խանութ ենք ունեցել, եկել են, գնացել են, առևտուր են արել ծնողները, բայց մենք շփում չենք ունեցել հետը։ Իրանց ընտանիքի հետ երբեք, երբեք չեմ, իսկի իրանց տունը չեմ էլ մտել։ Ես անձամբ ես չեմ մտել։ Այդ փոքրիկին Տիգրանին տեսել եք երբևէ։ Չէ, չէ, հեսա նոր նկարով տեսա, նոր էս Facebook-ում նոր տեսել եմ, շատ սիրուն, մարմինս փշաքաղվեց։ Էս 30 տարի ա ես էստեղ եմ ապրում, ես չեմ տեսել էս ձևի երեխա գողանան, կորի, ես իմ ինչ էլ, էս ձևի բաներ չենք տեսել մենք։ Մենք իրիկունը չենք իմացել, սաղ Հայաստանը գիտի, մենք չենք իմացել, որ մենք մեր տան մեջը զանգում են, ասես բան կա, դուք խաբար չեք, ասում ենք չէ, մենք խաբար չենք։ Խելոք ընտանիք են, աշխատող ընտանիք են, տանջված չարվում են, աշխատում են, ապրում են։ Ուրիշ ոչ մի բան։ Մենք շատ հեռու ենք ապրում, բայց դե այդքանն ենք գիտում։ Երեխային ճանաչում եք, տեսել եք երբևէ։ Չէ, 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 չենք տեսել, բայց շատ խղճում ենք Մեղքեն Քյուրփեն։ Սովորական մարդիկ են, բարելուս շատ մոտիկ չենք, բայց ոչինչ էլի։ Որպես գյուղացի։ Շփումը քիչ է, այնքան չեմ շփվում հետերները, բայց դե լավ ընտանիք են, վատը չեն։ Ու մորը ճանաչում եմ, Փառանձեմին, մեր Դաշկեսանի շրջանի Կուշչի գյուղից է, Վաթյանը ազգանունը, կնոջս ազգանունից է, գիտեմ էլի իրանց ընտանիքին ես ծանոթ եմ։ Առավոտն եմ իմացել է, մեքենաները մեր դաշտով գնում գալիս են, ես շատ իմանում այդ ինչի են գնում։ Առավոտը Սիմոն ասեց իրանց բանը, որ երեխեն կորել է, էդ է։ Էդ իմացա էլի, ոչ մեղք ա թող գտնեն։ Ինչքան առաջ քաշված վարկածներ ունենք, բոլոր վարկածները ստուգվում են, իրականացվում են որոնողափրկարարական աշխատանքներ, աշխատանքների ներգրաված են ոստիկանության 150 ծառայող եւ փրկարար ծառայության 150 ծառայող։ Նաև մի վարկած կա, որ այս տարածքում է խաղացել, հա, վերջին անգամ այստեղ են տեսել։ Ստուգում են, բոլոր վարկածները ստուգում են եւ ոստիկանության եւ փրկարար ծառայության կողմից։ Վարկածների մասին ինչ կասեք դուք։ Որևէ վարկած չեմ կարող մատնանշել, հաշվի առնելով, որ որևէ այնպիսի բան չկա, որի վրա կարելի է հիմնվել։ Գողացել են, չգիտեմ, հարակից ջուրը։ Ասում եմ, այդպիսի վարկածներ մի բան արեք։ Չէ, ուղղակի, հա։ Ընդհանրապես պետք չի որևէ վարկածի շեշտադրում անել, հաշվի առնելով, որ աշխատում են թե ոստիկանությունը, թե փրկարար ծառայությունը, թե քննչական մարմինները, բոլորը այստեղ են, իրենց աշխատանքները կազմակերպում են, եթե ինչ-որ մի բան լինի հայտնելու, վստահ եմ, որ կհայտնեն։ Սևան քաղաքից ենք հիմնականում, կազմել ենք մի քանի հոգանոց ջոկատ եւ կամավոր եկել ենք մասնակցելու որոնողական այս փնտրողական աշխատանքներին։ Լճափնյա մասում ենք հիմնականում տրամադրված եղել է հատվածը մեր, փնտրել ենք բոլոր, մինչև լճի ափ ենք դուրս եկել, ոչ մի հետք, ոչ մի բան չենք գտել։ Հա, բերում են մանկապարտեզ, ես ամեն օր հո չեմ մտնում մանկապարտեզ։ Երեխեքի ձայնը գալիս էր, բայց չգիտեմ Տիգրանը երեկ մանկապարտեզում եղել ա, թե չէ։ Իսկ այսօր երեխաներին։ Այսօր ոչ մի երեխա չեն բերել։ Ինչ որ կասկածելի վարքագիծ, կասկածելի տեղեկություններ վերջին շրջանում ընտանիքի մասով չեք լսել։ Չէ, չէ, բոլորովին, բոլորովին։ Իրանք խելոք ընտանիք էին, խեղճ ու կրակ, իրանք իրանցով ապրող, հա, ոչ մի վատ բան չեմ լսել։ Եղավ։ Շատ զարմանալի բաներ, բոլորս էլ շոկի մեջ ենք ընկած, ափսոսում ենք, շատ ենք ափսոսում, Շատ լավ երեխաների միջի ամենասիրուն երեխան էր, խելոք։ Առողջ էր Տիգրանը։ Առողջ երեխա էր, իրա պրիվիվկեքը ինքը ժամանակին ստացել է, ծնողը շատ հետամուտ էր, բոլոր պրիվիվկեքին նորմալ, ժամանակին տանում էր, բերում երեխաներին, հա։ Մանկապարտեզից հետո է, չէ՞, փաստորեն կորել ինքը։ Հա, մանկապարտեզը մինչև ժամը 1-ն է, ինչքան գիտեմ 1-ն է մինչև, հա։ Երեխաներին գալիս են, տանում են ծնողները, իրանց տնից է կորել։ Մի հրաշք ըլնի գտնվի այդ երեխեն, ուրիշ ոչ մի բան չենք ուզում։ Վատ ժողովուրդ չեն, որ ասես անտես են, որ ասես երեխեք մաքուր, սիրուն, հագնված, կոկիկ, բերում, տանում էին։ Դե ինչ արած։ Փորձանքը որ գալիս է, նայում ա։ Կարող էր քայլելով հասնել դեպի լիճ։ Դե քայլում ա, որ ասես չի քայլում, սուտ ա, քայլում ա։ Դե ես էլ եմ զարմանում, բայց այդքան երկար ճանապարհն է, կքնե, չքնե, ես ինչ երեխա ա, չես կարա իմանաս։